Barierego. Բարիեգաց եք նարեգաց հարուսնություն, այսօր շատ գեղեցիկ երեկո է աշնանային, սիրում, վերադարձել է Լևոնը մեր օջախը, որտեղ ինքը նվագել է առաջին օրվանից։ 2004 թվականին նարեգաց հարուսնությունը իր դերները բացեց, ու Լևոնը կար այդ ժամանակ մանից։ Այս գեղեցիկ օրը, գիշերը, նույնիսկ օրվա ընթացքում ինձ թվում էր աշնանային դեղին, կարմիր, գունավոր, սիրուն, տերևներն էին։ Աշնանային երկը երկու, Մեղեդին նվագում Լևոնի։ Լևոնի այցի, Լևոնի վերադարձի։ Ճիշտ է, որ ինքը մի 4 տարի Ֆրանսայում է ապրում, բայց այս մի շատ տվա ընթացքում մենք կարիք ունեցանք երկու անգամ գնալ հեռուստաընկերություններ, ամենահաճելին հեռուստաընկերություններու հարցազրույցները չէին, այլ մեր զրույցները, երբ որ իրեն դնից վերցնում էին, այդ ճանապարհի ընթացքում մեր զրույցները այնքան քովդրիկ էին, ես այդ ժամանակ հասկացա, որ ինչքան կարոտել եմ այդ ամեն ինչը։ Լևոնի ոգին, Լևոնի սիրտը, Լևոնի տաղանդը, ամեն ինչ աստվածատուր է։ Ինքը հրաշալի օրեն նվիրում է այդ ամեն ինչը, որ մեջ կա, այդ լույսը, Մեղեդիները, գեղեցիկ բանաստեղծության նման, սիմֆոնիկ երաժշտական գործի նման, ամեն անգամ որ նվագում է, այդ ժառանգիչները փոխանցում է մեզ։ Ներշնչված եմ Լևոն, այս մի շատ տվա ընթացքում, այնպես ինչպես երբեք չեմ ներշնչվել։ Չգիտեմ, աշնանային տերևներն էին, գույներն էին, անցերն էր, իսկ անցերի ձայնը կոյերտն էր երկում։ Ինձ այդպես տված այս շաբաթը, Լևոնի շաբաթը հայերենի քուն։ Մենք ավանդույթ ունենք Նարեգացի արվեստագետությունում, որ երբ որ արվեստագետը ինքը շատ յուրահատուկ արվեստագետ է, մենք ուզենանք մեր սրտի խոսքը, մեր հարգանքը, մեր երկուածությունը, մեր սերը ցուցաբերել։ Մի խորհրդանշական նվերով։ Կարող է երեկոյան վերջում ավելանան այդ նվերները, բայց զգիստը ամենակարևոր պահը։ Մենք ուզում ենք շեշտել այդ վարքեվարման նվերը։ Այս ավանդույթը ծնավ 2013 թվականին, երբ Նարեգացի արվեստների փառատոն մենք կազմակերպեցինք մի շաբաթ Կոմիտասի դամենայինում, ամեն օր որոշակի երաժշտական ոճ է ներկայացվում այնտեղ, և ամենանշանավոր ու դաղանդավոր արվեստագետները մասնակցեցին։ Հոգևոր ուղղվածություններ, հեղինակային, ջազ, դասական, ժողովրդական, ազգային։ Այդ ժամանակ հատվածում մենք նվիրում էինք մի թանգարժեք նվեր, ինքը բարգևատվում է։ Նարեգացի արվեստագետությունը գիտես, Լևոն ջան, մենք ձարայում ենք Աստծո հովանունքով։ Եվ անպայման այդ քաղաքվարախոսությունը թրոշմված է այս նվերի մեջ։ Այս նվերը ինքը հատուկ քանդակագործի մը կողմէ փորագրված փոքրիկ խաչքար ունի։ Առաջին երեսը ինքը խաչ է, իսկ ետևի մասը մեր Նարեգացի արվեստագետության լոգոն է, մեր խորհրդապատկերն է, ՆԱՄ տարերը փորագրված։ Այսինքն հավատքը և մշակույթը խորհրդանշող այս երկուսի միացումը ինքը պարգևատվումն է, որ Նարեգացի արվեստագետությունը մեծ սիրով նվիրում է և անվանում է արվեստագետին դեսպան հայ մշակույթին։ Ես կուզեի մոտենայի։
երկու բոլորից շնորհակալ եմ, այսօր այստեղ եք, ժամանակ եք գտել, եկել եք, կարծում եմ միասին այսօր լավ երեկո կանցկացնենք, եւ ես ներքին շատ շնորհակալ եմ ձեզ, Տարիկ ջան, նախագահի արվեստի միությանը, իսկապես սա մեծ նվեր է մեզ արվեստագետներիս, այս տունը, որ կա, որ մենք գալիս ենք եւ հարթակը շատ կարևոր բան արվեստագետի համար, եւ այստեղից գրանցում ենք հանդիսատեսի ներասություն եւ որոշ մարդիկ ուրիշ բնակավայրերի նկարչություն եւ այլ եւ այլ շատ այստեղ հավաքիքներ են լինում, հանդիսություններ, եւ ես էլ այսօր ուրախ եմ, որ այստեղ եմ, եւ ինձ հրավիրեցիք, եւ ես էլ այս մի շաբաթը շատ ոգևորված եմ ու հրաշալի եմ, այսօր կարծում եմ լավ երեկո կլինի։ Սկզբից ուզում եմ սկսել փոքր դեսանելով, առաջինը կնվագեմ Գրանադոսի իսպանական 5-րդ բարը, Դիվինով։ Սիրով thank you.
քանի որ sense լավ ջեր մտնող դա ուզենամ երկու հատ Բաբաջանյանի փոքր ես նվագեմ Մեղեդին մեկ էլ Պրելյուդը Thank you.
հիմա փորձեմ վաղ ուզոնի չակոնան նվագել ձեզ համար, կարծում եմ լավ ստացվի և հաջելի կրիվ։ Thank you.
Schubert Liszt իմ ակնվագել Վալս Կապրիս համար 6 Thank you.
տուն առաջին Սի բեմոլ մինոր։ Thank you.
կենտի տրանսկրիպցիանը։ Վերնոր աշխատանքի սիմվոլ,
Եվ ցանկանում ենք, որ բեղուն ստեղծագործական աշխատանքի մասին, որի վրա Նարեկացի արվեստի միության խորհրդապետն է, և ես սիրով ներդրում եմ ձեզ։